Հանգստյան օրերին Սոնա Ռուբենյանը եւ Գարիկ Պապոյանը Գորիսում երկել են 28 օր բլոկադայի պատճառով Արցախ վերադառնալ չկարողացող ու Գորիսում հանգրվանած արցախցիների համար։ Երկչույն Instagram-ի ռեջիստորի բաժնում հրապարակել է լուսանկար արցախցի եւ սյունեցի երեխաների հետ, իսկ ամուսինը համերգից հատվածներ է ներկայացրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։